Գերմանիայի կանցլեր Անգելա Մերկելը կարող է անդրադառնալ հայերի եւ ասորիների ցեղասպանության խնդրին։ Կանցլերը մտադիր է ապագայի երկխոսություն Գերմանիայի համար բացառիկ նախաձեռնության շրջանակներում իր պաշտոնական կայքում ներկայացվելիք առաջարկների միջոցով հաղորդակից լինել քաղաքացիներին հուզող հրատապ հարցերին։ Ինչպես են կուզում համատեղ ապրել բաժնում 6000-ին մոտ առաջարկների շարքում, քվեարկության այս պահի արդյունքներով առաջին դեղում է հեղինակ եւ երաժշտության մեթոդիկայի դոցենտ Նորբերտ Ֆոլի մշակած առաջարկը։ Օրենք հայերի եւ ասորիների ցեղասպանությունը հերքելու դեմ խորագրով 140 հազարին մոտեցող ծայների աջակցությամբ։ Մեր գործընկերուհի Ալա Սերոփյանի հետ զրույցում Նորբերտ Ֆոլը մասնավորապես ասել է. «Ես սերում եմ վտարանդի ընտանիքից եւ գիտեմ ինչ է նշանակում սպան եւ աքսոր»։ Ցեղասպանության հերքումը նրա զոհերի համար ընկալվում է իբրև այդ ցեղասպանության շարունակություն։ Անկեղծ ասած, այսքան մեծ աջակցություն չէի ակնկալում, եթե հաջողվի շարունակել բարձաբանել խնդիրը, ապա այն մարդիկ, ովքեր մեր երկրում Հոլոկոստի հիշողությանը լուրջ են վերաբերվում, մեր կողմը կկանգնեն։ Ինչ վերաբերում է Տիկին Մերկելի արձագանքին, ապա նա սովորություն ունի բարդ թեմաներին չանդրադառնալ եւ սպասել։ Իհարկե, ես ցանկանում եմ, որ նա առաջարկն ընդունի, հենց դա կլինի ժողովրդավարություն, մեջբերման ավարտը։ Առաջարկների ներկայացումն ու քվեարկությունը կտևի մինչեւ ապրիլի 15-ը, որից հետո ամենաշատ ձայների արժանացած 10 առաջարկների հեղինակները կհրավիրվեն կանցլերի գրասենյակ Մերկելի հետ իրենց գաղափարները քննարկելու նպատակով։